Տեսեք, մենք այսօր ունենք շատ կարևոր խնդիր, ռազմագերիների խնդիրը։ Մենք այսօր ունենք մի իշխանություն, որը ունակ չէ լուծել ռազմագերիների խնդիրը, եւ երբ որ ռուս խաղաղապահներին հաջողվում է բերել որոշակի թվով մեր տղաներին, բնականաբար իշխանության խոսնակները դա վերագրում են իշխանությանը։ Դա այդպես չէ, բայց ես չեմ ասում իրենք չեն ցանկանում լուծել, իրենք ունակ չեն որևէ խնդիր լուծելու, որովհետև չի կարող դա քաղաքագիտական աքսիոմ է, չի կարող պարտության սիմվոլը, չի կարող պատերազմում պարտության խորհրդանիշը վերացնել պատերազմի հետևանքները, կլինեն դա ռազմագերիների խնդիր, անհետ կորածների խնդիր, տեղահանված անձանց խնդիր։ Ես աշխատում եմ իրեն չլսել, որպեսզի խնայեմ իմ նյարդերը, բայց պատահաբար լսեցի մի հատված քիչ առաջ ազգային ժողովում իր ելույթից, երբ իրեն հարց էին տալիս ըստ էության ինչ կաներ ինքը, եթե ժամանակը եւ հնարավորություն ունենար հետ վերադարձներ։ Եվ պարզվեց, որ պատերազմի մասով այդ մարդը ոչինչ ըստ էության չէր փոխի, ըստ էության չէր փոխի, այսինքն այդ մարդը ասում է, որ արդարացնում է, ինքը չունի, ինքը մոռացեք, ինքը չունի, ինքը խղճմտանք, ինքը կարեկցանք չունի, ըստ էության այդ մարդը ասում է, արդարացնում է Արցախի 75%-ի հանձնումը, այդ մարդը արդարացնում է 7000 եւ ավել, վիրավորները, մենք եկեք պարզ մաթեմատիկական հաշվարկ անենք, մենք ունենք 5000 եւ ավել այլևս զոհեր, երբ որ գումարում ենք թվերը, ունենք պաշտոնապես հաստատված 3574 մոտավորապես անհայտ կորած։ Հիմա ես միգուցե ցավալի բան կասեմ, միգուցե կցավեցնեմ ծնողներից շատերի հարազատներին, որտեղ նրանցից բոլորին թվում է, թե այդ 3500-ն էլ ռազմագերի են եւ բոլորը հույս ունեն, որ իրենց որդիները ողջ են եւ գերության մեջ են, սիրելիներս, մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ 3500 անհետ կորածների մի ինչ-որ մասն է, ես չգիտեմ 10%-ն է, թե 20%-ն է, թե տա Աստված 30%-ն է գերեվարված, մենք բոլորս հասկանում ենք, որ մնացյալ մեր որդիները ըստ էության այլևս չկան։ Հիմա եթե գումարում ենք այդ թիվը, մենք ինչ թիվ ենք ստանում զոհերի, մենք ինչ թիվ ենք ստանում հաշվվածների, վիրավորների, այս ենք անելու վիրավորների համար, այն ենք անելու անդամահատված զինվորի ծնողը ասում է, անգամ ցավազրկողը ասում է, դե մեր ունեցածը անարգին դիմեդրոլա կամ էսա իրենցից են ուզում։ Ես գիտեմ, որ ձեր հաղորդումը նայում են եւ սրանք կհետեւի մի 10 հատ պաշտոնական հերքում, ոչ այդպես չէ եւ մի հատ լալա հարաճ տեքստ կգրեն։ Ես ասում եմ այդպես է, բազմաթիվ ծնողներից վիրավոր զինվորների դուք ուզում եք դեղորայք, ասում եք, եթե որակյալն եք ուզում, սա է, մերը սա է, հասկանում եք ինչ եք անում դուք արցախցիների խնդիրները լուծելու համար, ինչ եք անում դուք բանկային նրանց վարկերը թեթևացնելու համար, ասում եք հոկտեմբերի 23-ին օրենքի նախագիծը ընդունել ենք, բանկին տվել ենք հնարավորություն, որ ինքը իր կամքով ների, համաներում անի եւ վերջ, դուք դրանով պետություն ձեր առաքելությունը ավարտում եք, անդրադառնամ գերիների խնդրին, որը ամենակարևոր խնդիրներից մեկն է, այո, ես նոր եմ վերադարձել Եվրոպայի խորհրդից, ես երբևէ մեծ իլյուզիաներ չեմ կապել եվրոպական կառույցների հետ, որտեղ հատկապես վերջի տարիներին այդ կառույցները վերածվել էին հակառուսական կլուբների։ Ելույթը այդտեղ շատ ողջունվեց։ Այո, վերածվել են հակառուսական կլուբների, այսինքն իրանք պեղում են, մի հատ պերսոնաժ, օրինակ Նավալնի, մի Նիկոլի ստերեոտիպը, նիկոլական, մի երևույթ, ռուսական մոդիֆիկացված մի երևույթ եւ ամբողջ Եվրոպայի խորհրդի օրակարգը նվիրում են դրան, որտեղ դա հակառուսական օրակարգ է։ Բայց այս անգամ ես պիտի ասեմ, որ ես նկատեցի որոշակի իսկապես անկեղծ չհագրգռվածություն լուծելու ռազմագերիների խնդիրը, որովհետև հիմա կհարցնեք ինչու։ Փորձեմ իմ տպավորությունը բացատրել, թե ինչու ես կարծում եմ, որ մենք կունենանք տեղաշարժ ռազմագերիների հարցով, որտեղ հիմա այս պահին Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն նախագահում է Գերմանիան եւ ես ձեզ ասեմ, որ ես Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելին եմ փոխանցել հայ ռազմագերի մայրերի նամակները ուղղված Գերմանիային, որովհետեւ Գերմանիան այն երկիրն է, որը տեսել է գերիներ, գերեվարել է հрьяաներին, ամենադաժան ճամբարներն են եղել Գերմանիայում եւ իրենք այո ունեն կարծես թե այլևս գենետիկ մեղքի զգացողություն։ Ես հանդիպել եմ Եվրոպայի խորհրդի նախարարների
կոմիտեի գերմանական նախագահության հետ եւ իրենք ինձ վստահեցրել են, ինչը իրենց վստահեցումից կես ժամ հետո ես լսեցի Գերմանիայի արտաքին գործերի նախարարի ելույթում, որ իրենք ամեն ինչ անելու են, ընդհանուր, եթե լինի անհրաժեշտություն, կօգտագործեն սանկցիաները սկսում են նվազագույնից պատվիրակությանը ձայնի իրավունքից զրկել, եւ եթե չի կատարվում խնդիրը, իսկ խնդիրը այս պահին չի կատարվել, որտեղ Եվրոպական դատարանը մարդու իրավունքների դիմել է նախարարների կոմիտեի ասելով, որ ես այլևս անզոր եմ, Ադրբեջանը հրաժարվում է տրամադրել տեղեկատվություն ռազմագերիների իրական թվի մասին եւ ուստի նախարարների կոմիտե Եվրոպայի խորհրդի եւ իդեպ ասեմ ձեզ վերջին 40 տարվա մեջ սա առաջի դեպքն է եւ Եվրոպական դատարանը ընդունել է որ ինքը այլևս անզոր է Եվրոպայի խորհրդի անդամ որևէ երկրի հարցում եւ դիմել է օգնության Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեին, որպեսզի նախարարների կոմիտեն, որը նախագահում է Գերմանիան, ճնշում գործադրի Ադրբեջանի վրա։ Եվ ես բարձր եմ գնահատում Գերմանիայի արտաքին գործերի նախարարի ելույթը, երբ որ ադրբեջանցի պատվիրակը Ռաֆայել Հուսեյինովը, ով ինձ համարում էր նացիոնալիստ ահաբեկիչ, ասեց, որ հայերը չեն վերադարձնում, չեն տալիս ականապատ տարածքների քարտեզ, ասեց ստոպ, չփորձեք մանիպուլացնել, դուք լուծելու եք ռազմագերիների խնդիրը եւ չփորձեք ականապատ տարածքների քարտեզ եւ այլն ճնշման մեթոդ հնարավոր է որպես քայլ առաջին ընդհանրապես զրկել ադրբեջանական պատվիրակությանը ձայնի իրավունքից ես ինքս կողմ կլնել այդ մի սանկցիան հնարավոր համարում եմ բայց երկրորդ ամենածանրագույն սանկցիան կասեցնել Եվրոպայի խորհրդում Ադրբեջանի անդամակցությունը այս պահի ես հնարավոր չեմ համարում ինչի իրենք Ռուսաստանի հարցում գնում են նման սանկցիաների ռուսական պատվիրակությանը քանի տարի իրենք զրկեցին ձայնի իրավունքից, քվեարկելու իրավունքից, կասեցրեցին անդամակցությունը միայն այն պահին, երբ որ հասկացան, որ առանց ռուսական անդամավճարների, որտեղ Ռուսաստանը Եվրոպայի խորհրդի ամենամեծ անդամավճար վճարող երկիրն է տարեկան 20 միլիոն եվրո 20 միլիոն եվրո, երբ որ հասկացան, որ իրենց բոլոր կից ենթակառուցվածքները քանդվում են, իրենք նոր վերականգնեցին Ռուսաստանի ձայնի իրավունքը։ Բայց ես ուզում եմ դիմել մայրերին, սիրելի մայրեր։ Ինչ այդ հետաքրքիր է, թե այլ երկրների պատվիրակություն ներկայացուցիչներից աջակցություն դուք տեսնում եք, իսկապես մտահոգություն տեսնում եք, թե շատ քաղաքականացված է եւ Ընդհանրապես եվրոպական ցավոք սրտի Եվրոպայի խորհուրդը դարձել է քաղաքական մահակ եւ քաղաքական մահակի հիմնական ուղղությունը Ռուսաստանն է եւ այն երկրները, ովքեր ռազմավարական տվյալ դեպքում Հայաստանը հարաբերություններ ունեն Ռուսաստանի հետ, մենք կարծես թե այսպես չենք համարվում իրենց համար ֆավորիտ երկիր։ Ես շատ ցավալի բան պիտի ասեմ, բայց եթե սա լիներ Վրաստանում, վստահ եղեք, որ եվրոպական կառույցները կպատառոտեին իրանց եւ միջև վերջին ռազմագերին կվերադարձվեր։ Ես չեմ կարող շատ փակագծեր հիմա բացել, բայց ես ունեմ զգուշ լավատեսություն, որ առաջիկա մեկ ամսվա ընթացքում Ադրբեջանը որոշակի թվով ռազմագերիներ ազատ կարձակի։ Բայց դա մամուլում էլ այդպիսի բան եղավ, որ հնարավոր է այսպես ասած, չակերտավոր ասեմ, թե այնպես ասեմ։ Ուղիղ ասեք, ես կշարունակեմ հնարավոր է այս ընթացքում արտահայտությունների ժամանակ ի աջակցություն, ի օգնություն, Ալիևի կողմից Նիկոլ Փաշինյանին գերիներին ազատի եւ այս ընթացքում Նիկոլ Փաշինյանը ներկայացնի տեսեք, մենք կարողացանք ունենալ ձեռքբերում 8 ամիս հետո գերությունից ազատեցինք։ Շնորհակալ ինքնի պատասխան տալ 19 գերիների խորտանգետից սպանեցին մեկ շաբաթ առաջ։ Գիտեք, այո, նաև եվրոպացի մեր падգամավորներն էին ինձ հետ մասնավոր զրույցներում նշում, որ ադրբեջանցի գործընկերները չեն բացառել, որ այո, ինչ որ փուլի եւ մոտավոր ժամկետներ էին նշում, որը տարօրինակորեն համընկնում էր հայաստանյան ընտրությունների քարոզարշավի հետ, իրենք ասում են Ալիևը ոչ թե արդարացնելու է, որտեղ իրենք ասում են, որ ովքեր գերեվարվել են նոյեմբերի 10-ից հետո նրանք ոչ թե ռազմագերիներ են, այլ
ահաբեկիչներ եւ դիվերսանտներ են, ասում է Ալիևը ոչ թե արդարացնելու եւ որտեղ իրենք բոլորի հանդեպ այլևս հարուցված են քրեական գործ եւ հիմա Մարալի ընկեր Վիգենի հանդեպ արդեն կարծես թե ժամեր անց կլինի դատավճիռը, եթե արդեն չի եղել, բարի կամքի դրսևորում, այսինքն համաներումով, հա, ազատելու է, գիտեք, հիմա դա կլինի նվեր Նիկոլ Փաշինյանի քարոզարշավին, որտեղ մենք գիտենք, որ Էրդողանը եւ Ալիևը անգամ չեն թաքցնում, որ իրենք ուղղակիորեն շահագրգռված են հայաստանյան ներքաղաքական զարգացումներով եւ իրենց համար Էրդողանը բացահայտ չհամարձակվեք, այո, ընդդիմությունը չհամարձակվի, այո, եւ իրենք չեն էլ թաքցնում, որ իրենք ամեն ինչ անելու են, որպեսզի աջակցեն Փաշինյանին։ Գիտեք, այստեղ երբ որ շատ մենք երբեմն ես մտածում եմ, որ մենք շատ ենք երևի թե սխալ դիտակետից մոտենում խնդրին, մենք փորձում ենք ինչ-որ բան պահանջել Փաշինյանից։ Ես այլևս Նիկոլ Փաշինյանից որևէ ակնկալիք չունեմ։ Նիկոլ Փաշինյանը ինձ համար սպառված քաղաքական գործիչ է, Նիկոլ Փաշինյանը ինձ համար գործիչ է, որը վաղ թե ուշ հեռանալու է այս կամ այն կերպ։ Ես շատ կցանկանամ, որ այս կերպը լինի քաղաքակիր ճանապարհով եւ ինքը եւ իր կինը, որի հետ կապված բազմաթիվ հարցեր կան, կանգնեն օրինական դատարանի առաջ։ Ես չեմ ցանկանա, որ իր հեռացումը լինի այլ կերպ, ինչը կարող է բերել երկրում ցնցումների, կարող է բերել հաշվեհարդարների։ Ես կողմ եմ, որ նրա հեռացումը լինի բացառապես, դա նա միևնույն է, վաղ թե ուշ կանգնելու է դատարանի առաջ։ Ինձ համար մեր խնդրեմը Նիկոլը չէ, հասկացեք, Նիկոլը գնալու է։ Այսօր Հայաստանում ամենամեծ խնդրեմը նիկոլիզմն է։ Նիկոլիզմ քաղաքական աղանդն է։ Այո, ես որ նայում եի, թե ինչպես Որդեկորույս մայրը կարող է ասել, հա, Նիկոլ Փաշինյանին ուշադրություն մարդու, ով հանձնել է Արցախի 75%-ը, ով ընդամենը 1 ժամ առաջ ասեց, որ եթե 44 օրը կրկներ, նորից ինքը ըստ էության կաներ նույնը, ով ցավ, խղճմտանք, կարեկցանք չի զգում զոհերի հանդեպ եւ նրա այդ արտիստիկ, այսպես բալետային, հա, այսպես ծնկայիչեցման արարը գերեզմաններին ինձ մոտ նողկանքի զգացողություն է առաջանում, չի կարելի այդքան չհարգել, չի կարելի այդքան դերասան լինել։ Ինձ համար Նիկոլը խնդիր չի, ես իրեն չեմ նկատում, ես իրեն չեմ հիշում բացառությամբ այն դեպքերի եւ իր մասին ինձ հարց են տալի։ Նիկոլը գնալու է, նիկոլականությունը, նիկոլիզմը, մարդիկ, ովքեր այսպես կուրորեն հավատում են այդ պոպուլիզմի, ինչ ասեմ, այդ անտրամաբանական մտքերի շարանին, անտրամաբանական խոստումներին, ստերին, որովհետև ես հասկանում եմ, գիտեք, մարդուն հաճելի է լսել, երբ որ դիմացինին ասում են դու սոված ես, դու աշխատանք չունես, բայց դու վարչապետ ես, դու հպարտ վարչապետ ես, դու հպարտ 3 միլիոն վարչապետերից մեկն ես, եւ նա գնում է տուն եւ իր սոված կնոջը ասում է դուրը բացի, եկել է քո սոված հպարտ, բայց վարչապետը։ Ես հասկանում եմ, որ դա շոյում է լսելիքը մարդու, բայց սիրելի իմ հայրենակիցներ, դուք հասկանում եք, որ մենք ձեզ հետ միասին կարող է լինենք ժամանակակիցը Հայաստանի պետականության կորստի։ Այո, ես երբևէ էմոցիոնալ հայտարարություններ չեմ արել, իմ բոլոր հայտարարությունները եղել են շատ պրագմատիկ, շատ մտածված։ Այո, մենք կարող ենք կորցնել Հայաստանը։ Այո, եւ դրա մեղավորը Նիկոլի հետ միասին լինելու եք դուք, սիրելի հայրենակիցներ, որովհետեւ դուք սատարում եք Արցախի հանձնումը, դուք սատարում եք 5000 եւ ավել զոհերը, դուք սատարում եք 15000 վիրավորներին, ովքեր այլև նրանց գերակշիռ մեծամասնությունը այլևս ունակ չի լինելու վերադառնալ, ինտեգրվել կյանքի։ Դուք հասկանում եք ինչ եք անում դուք, սիրելի հայրենակիցներ, դուք սատարում եք Շուշիի հանձնումը եւ հիմա դուք եզակի հնարավորություն ունեք ընտրության ժամանակ ընտրել, դուք ընտրում եք Հայաստանը, թե ընտրում եք Թուրքիայի ապագա վիլայետ Հայաստանը։
Բայց այսօր ինքը ազգային ժողովում տեսակ ձեռբերումների մասին է խոսում, գյուղատնտեսությունը չգիտեմ ուր է, այդ պարտքերը վերցրել է այս բանը զարգացնելու, այսինքն ինչ անելու, Արցախի այդ ապագայի մասին, այսինքն ինքը դեռ դա շարունակիչ է։ Կասկած ունեք, որ դա կարող է աշխատել։ Չնայած ես այստեղ հաճախ եմ ասում, ես ճիշտ ասած չեմ կարծում, որ ինքը 2% ձայն կհավաքի, մտածում եմ, որ հաստատ չունենք, էլի գոնե 2% այդ տհասները, որ այս ամեն ինչից հետո ձայն են տալու։ Ես պիտի չհամաձայնեմ ձեզ հետ։ 2%-ից ավել ձայն կհավաքի։ Ես վստահ եմ, որ ինքը բավականաչափ ես ցավոք սրտի լինում եմ մարզերում եւ ես երբ որ ասեցի, որ մեր խնդրեմը ոչ թե Նիկոլն է, նիկոլականությունն է, Նիկոլ գոյություն չունի։ Նիկոլը շատ լավ գիտի տարբերություն իր սեկտայի տարբեր անդամների, ինքը շատ լավ գիտի, գոնե գիրք կարդացել եւ գիտի, որ հայ ժողովրդի պատմության մեջ իր տեղը դավաճանների Մելիք Ֆրանգյուլի եւ մյուս բոլոր հայրենադավների հողատուների շարքում իր տեղը ամրագրված է։ Մեր խնդրեմը նիկոլականությունն է։ Մարդիկ ովքեր ունեն ինչ-որ այսպես աքսիոմատիկ ձևակերպած նախադասություններ, ինչ ուզում ա լինի, մենակ այսինչը չգա։ Նիկոլը Սունիկն էլ հանձնի, մենակ այսինչը չգա։ Դա աշխատում է թե դեբիլիզմի, չգիտեմ, այդ ֆանատներ չասեմ, ֆեյքերի, գուցե այդ ինստիտուտն է բանեցնում եւ այսպես տարածում են, որ դա դեռ աշխատում է բան։ Չէ, այդպես չէ, սիրելի Անժելա, ցավոք սրտի աշխատում է։ Ես չեմ ցանկանում վիրավորել մեր հայրենակիցներին։ Ես իրենց չեմ հասկանում, ես ձեզ չեմ հասկանում։ Ես չեմ հասկանում դուք ինչպես կարող եք գնալ քվեախցիկի մոտ ձեր խղճի առաջ, եւ հատկապես նրանք, ովքեր կորցրել են որդի, ձեր որդին կարող էր ողջ լինել եւ քվեարկել Նիկոլ Փաշինյանին։ Ես ձեզ չեմ հասկանում, ես ձեզ չեմ ներում։ Ես ձեզ չեմ ներելու երբեք։ Ինչպես ասեցիք, նայում եւ ասում եմ, ես այո, ես անելու։ Այսինքն ինքը չի ասում, ես խղճում եմ, ափսոսում եմ, ցավում եմ, կարող էի կանգնեցնել 10 օր հետո, 20 օր հետո։ Ես ձեզ երբեք չեմ ներելու, նույնքան ինչքան չեմ ներելու Նիկոլ Փաշինյանին, որտեվ եթե մենք կորցնենք Հայաստանը, Նիկոլը ավելի քիչ մեղավոր է լինելու այս դեպքում, քան դուք, որտեվ Նիկոլը կարող էր ասել. ես արել էի, դուք ինձ պատժեցիք, բայց ինձ պատժելու փոխարեն դուք գնացիք եւ ինձ ընտրեցիք, դուք երիցս ավելի մեղավոր եք լինելու, հարգելի հայրենակիցներ, քան Նիկոլը։ Մտածեք, այստեղ ներկայի, նախկինի կամ չգիտեմ ինչի, այստեղ անձի հարց չի, զոհասեղանին դրված է Հայաստանը լինելու է, թե Հայաստանը չի լինելու եւ դառնալու է Թուրքիայի վիլայետ, ինչպես օրինակ 2 օր առաջ Ալիևը Շուշին հռչակեց այլևս Ադրբեջանի մշակութային քաղաք եւ օգոստոսի 21-ին նախատեսված է արդեն Շուշիում ադրբեջանական խոհանոցի միջազգային այսպես մեծ ցուցահանդես։ Աննան ու Նիկոլը երևի հրավիրված են, չէ՞, դուք ավելի բան։ Թեախմության, ենթադրում եմ, քանի որ Աննան էր հրավիրում Մեհրիբանին թեախմության, ես չեմ բացառում, որ բարի կամքի դրսևորում Նիկոլի կիրթ ընկեր Ալիևը հրավիրի թեյ խմելու։ Շատ լավ, ես ուզում եմ նորից նախորդ հարցին գնալ, տեսեք, որոշ մայրեր ասում են, որ դիմել են ձեզ, դա ճիշտ է թե ճիշտ չէ, որ Արցախի հարավային հատվածից Ջաբրայելից մի քանի զինվոր կարողացել են անցնել Իրան։ Իրականության դա համապատասխանում է, թե ոչ ինչ-որ ինֆորմացիա կարող եք։ Գիտեք, դուք շատ փակ։ Ես ճիշտ ասած, այդպես նաև ես եմ զանգեր ստացել, որ հույս ունեն, հավատում են, որ իրականում իրենց որդիները ողջ են, Իրանում են, դա ինչքանով է իրականությանը մոտ։ Գիտեք, դուք շատ փակ տեղեկատվություն բացեցիք, բայց քանի որ որքան հասկացա ձեզ են զանգել ծնողները, այո, մի քանի ծնողներ զանգահարել են, եկել են, հանդիպել ենք եւ շատ տարօրինակ ինչ-որ բաներ են կատարում, ծնողները պնդում են, որ իրենց Իրանից իրանական համարով, նաև հայկական համարով զանգահարում են որոշ մարդիկ եւ այսինքն կան այդպիսի զանգեր։ Այո, ասում են երեխայի անուն, ազգանուն, ծննդյան թվով եւ ասում են կոնկրետ թե Իրանի որ գյուղի զորամասում է։ Անկեղծ ասած, մի քիչ պատմությունը տարօրինակ թվաց ինձ։ Ես կապնվեցի Իրանում մեր արտակարգ եւ լիազոր դեսպան Արտաշես Թումանյանի հետ, Արտաշես Թումանյանին կապեցի ծնողների հետ եւ արդեն դեսպանատունը ծնողների հետ աշխատում է։ Արտաշես Թումանյանը իմ ահազանգից հետո անձամբ
հանդիպել էր Իրանի սահմանապահ ուժերի ղեկավարի հետ եւ նաեւ ԱԳՆ-ն է դրանով զբաղվում եւ իրենց պատասխանը հստակ է, որ նման բան չկա։ Ավելին մի քանի ծնողներ գնացել են Իրան, Թավրիզ, հանդիպել են այնտեղ մեր սրբազանի հետ անգամ, որովհետեւ այդ զանգերը շատ տարօրինակ զանգեր են եղել։ Ես հիմա չեմ ուզում տարբերակներ նշել, թե ինչ զմիգուցե երեխայի հեռախոսն է իրանց ձեռքը եղել, երեխայի վայենի բիլետն է եղել, ես չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում ես պաշտոնապես դիմել եմ Իրանի արտաքին գործերի նախարարին, կցել եմ բոլոր պատմությունները ծնողների կոնկրետ 3 դեպքի է դա վերաբերում, անուն ազգանունով, որ այս երեխաների անուններով, կոորդինատներով հստակ զանգահարվել է եւ ասվել է, որ նրանք Արցախի հարավային հատվածից Ջաբրայիլի հատվածից անցել են Իրան։ Ես կստանամ Իրանի արտաքին գործերի նախարարի պատասխանը, կհրավիրեմ ծնողներին եւ մենք որոշել ենք վիդեոկոնֆերանս անցկացնել Իրանի մեր դեսպանության հետ Հայաստանի եւ այդտեղ ծնողները կստանան իրենց վերջնականապես կարծում եմ իրենց բոլոր հարցերի պատասխանը կստանան։ Շատ լավ, եւ տեսեք, հիմա շատ է խոսում դրա մասին, որ Ղազանչերոցը շուտով մզկիթ է դառնում, գիտեմ ես ուղղությամբ ինչ որ գործեկար դիմել էի ՅՈՒՆԵՍԿՕ, Ռուսաստանի Դաշնությունները հետաքրքրված ինչ է փորձում անել եւ ինչ է հնարավոր հասնել։ Այո, մենք ունենք 166 թե 161 եկեղեցիներ, հարյուրավոր խաչքարեր, սրբատեղիներ, որ այս պահին գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած հայկական բնակավայրերում, ինչի դուք կասկածում եք, որ առաջիկա շատ մոտ ժամանակներում Ղազանչեցոցը մզկիթ չի դառնալու, ինչպես Այա Սոֆիայի տաճարը Կոնստանտինոպոլսում իհարկե դառնալու է եւ մեկ րոպե անգամ դրանում չկասկածեք, ինձ զարմացնում է իհարկե ՅՈՒՆԵՍԿՕ-ի շատ պասիվ վերաբերմունքը, իհարկե ՅՈՒՆԵՍԿՕ-ն ասում է, որ Ադրբեջանը թույլ չի տալիս, որ իրենք մտնեն տարածք, բայց ես կարծում եմ, հենց ես նույն հարցը ես եմ տվել իրենց, ասել եմ ձեր մանդատը դա է, ինչ է նշանակում, Ադրբեջանը շատ բան կարող է թույլ չտալ։ Այդպես են ինձ պատասխանել։ Ամեն դեպքում ես աշխատում եմ Ռուսաստանի Դաշնային խորհրդի մի շարք գործընկեր պատգամավորների հետ, իմ շատ հարգարժան պարոն Ջաբարովի հետ, որի հետ միասին մենք նախատեսում ենք Հայաստանի խորհրդարանի պատգամավորների, Ռուսաստանի Դաշնային խորհրդարանի պատգամավորների համատեղ դիտորդական առաքելություն ստեղծել, ներգրաված կլինեն երևի իրենք ադրբեջանական կողմին էլ միգուցե ասեն, որ իրենք էլ ներկա լինեն, մենք պետք է գնանք այդ մեր բնակավայրերը ադրբեջանական վերահսկողության տակ, որովհետև ըստ էության ամեն օր որևէ գերեզման, որևէ հուշաքար, որևէ եկեղեցի բանական համալիրներ, այո, հսկայական եւ այնտեղ նաեւ կան ՅՈՒՆԵՍԿՕ-ի նշանառության տակ եղած հսկայական մշակութային կոթողներ, որոնց բոլորի վրայից հայկականությունը այլևս ջնջվում է։ Մենք տեսանք, չէ՞, ինչպես Ալիևը եւ կինը կանգնած հրահանգում էին իրենց վասալներին հայկական սեպագրերը մաքրել հայկական եկեղեցիների վրայից եւ ցավոք սրտի, եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ն միջազգային կառույցները շարունակեն քնել, ինչպես նրանք քնեցին, երբ որ 2006 թվականին վերանում էր Ջուղան եւ երբ որ 2007 թվականին դեռևս իմ առաջին ելույթը Եվրոպայի խորհրդում եղել է ուղված Եվրոպայի խորհրդին ավերվում է, արդեն ավերվել են Ջուղայի խաչքարերը, վերածել են պոլիգոնի, ռազմական պոլիգոնի, նրանք միջև կազմեցին դիտորդական առաքելություն, միջև դիմեցին Ադրբեջանին, հետո Ադրբեջանը մերժեց, արդյունքում մենք ունեցանք, երբ որ արդեն NASA-ից նկարել էին Ջուղայի գերեզմանոցը, այնտեղ այլևս որևէ խաչքար չկա։ Հիմա ինչ եք ուզում դուք ՅՈՒՆԵՍԿՕ-ներ եւ միջազգային կառույցներ եւ եվրոպացի եւ ռուս հարգարժան գործընկերներ, եթե մենք հապաղենք, ապա մենք ունենալու ենք Արցախի մեր կոթողները, որ անցել են ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ, մենք ունենալու ենք նույն ռազմական պոլիգոնը վերացած, ինչը մենք տեսանք Ջուղայում։ Շատ լավ, հիմա տեսեք արտահերթ ընտրություններ, ես չգիտեմ, հիմա մենք ինֆորմացիա ունենք, գործընկերներից եմ հարցնում, կա դեռ հայտնի է, թե ինչը հարցու պատասխանը շարունակում է, ազգային ժողովի հարցու պատասխանը շարունակում է, ձեր կարծիքով երևի կքվեարկեն կկայանա, այնուամենայնիվ արտահերթ ընտրությունները։ Բնականաբար, ես վստահ եմ, այսինքն որտեղ ավագ ժուրիստ Նիկոլ Փաշինյանի լավ ճանաչողը շատերը մտածում են, որ հնարավոր է վերջին պահին այսպիսի բան անի եւ
քվեարկեն եւ ինքը անցնի, ինչու ոչ կարող էր դա էլ անել, չէ, եւ այդպես աշխատել։ Չէ, ամեն դեպքում իր հաշվարկների մեջ մտնում է արտահերթ ընտրությունները, այսօր եւս նա չի ընտրվի վարչապետ եւ օրենքի ուժով կգնա խորհրդարանի ինքնալուծարման գործընթացը, ըստ կարգի հանրապետության նախագահը հունիսի 20-ը կհայտարարի ընտրության օր եւ կաշխատի կենտրոնական ընտրականի սահմանած մեխանիզմը։ Հիմա արդեն կարծես թե պարզ է, թե մի սկզբանե մի քանի ուժ հայտարարել մեկնայինակ են գնալու, հիմա արդեն 3 մի քանի օր առաջ ինչ-որ դաշինքներ են ձևավորվում, այնուամենայնիվ այդ կակատը չձևավորել, ինքը կարծում դա մեծ բաց թողում է այդ գենզուրաբան, թե ինչու ոչ կարող են այսպես առանձին գնալ այդ ազգային ժողովում քվեարկել, դուք էլ այսպես մեր նախնական զրույցում ասացիք, որ նա ով որ կսեղմի հետո դավաճան, հա, չգիտեմ էլ ինչ։ Ես մնում եմ իմ Փաշինյանի ձեռքը, ապա նա շատ երևի ավելի մեծ սրիկա ու դավաճան։ Գիտեք, մոդելները տարբեր էր, ես կարծում եմ, որ առանձին գնալը այդուհանդերձ ճիշտ է, որովհետև յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի ընտրական իր էլեկտորատը, ունի ընտրական իր սեգմենտը, որը որևէ դեպքում ձայն չի տա X-ին կամ Y-ին, եւ այդպես բերել մեկ, հա, կաթսայի մեջ, հա, դա էլ էր տարբերակ, դա էլ էր հանրությանը, որ մենք գործ ունենք մեծ աղետի հետ, եւ այս հարագայում ինչպես ես երկրորդ անգամ եմ ասում, որ ինչպես ժամանակի Ստալին, Ռուզվելտ, տեսեք ինչ մեծ հակասություն կա, բայց կա հիթլեր եւ բոլորը միավորվեցին։ Ես հասկանում եմ, բայց մենք ըստ էության միավորվել ենք տարբեր ալիքներով, տարբեր երակներով, մենք ունենք մեկ օրակարգը, Նիկոլ Փաշինյանի ընտրությունից հետո դուք վստահ եք։ Ես նման վստահություն որևէ քաղաքական ուժի, ես դե հիմա դուք ուզում եք, որ ես Էդմոն Մարությանի փոխարեն պատասխանեմ, ինչ վերաբերում է Գագիկ Ծառուկյանին, ապա ուզում եմ հիշեցնել Ծիծեռնակաբերդում ապրիլի 24-ին, երբ որ նույնա բովանդակ հարց տվեցին, որ տարածում են, որ դուք Բարգավաճ Հայաստան ընտրություններից հետո գնալու եք կոալիցիայի Նիկոլ Փաշինյանի հետ, Գագիկ Ծառուկյանը ասաց, որ դրանք կոնկրետ տեղերից ուղղորդվող բամբասանքներ են։ Ես հիմա կարող եմ ներկայացնել իմ անձնական կարծիքը, այն քաղաքական ուժը, ով ընտրություններից հետո, անկախ նրանից, թե յուրաքանչյուր ուժը քանի քվե կտանի, Նիկոլ Փաշինյան քաղաքական ուժի եւ գործչի հետ կգնա համագործակցության, տվյալ քաղաքական ուժը կդառնա պատասխանատուն Արցախը, Արցախի հանձնման, կդառնա պատասխանատուն եւ համամեղավորը, հա, այսպես բառ հորինեցի է, հավասարապես կկիսի պատասխանատվությունը զոհված տղաների, հաշմված տղաների, կորսված Արցախի, ռազմագերիների, Շուշիի եւ Հադրութի, այստեղ շատ պարզ է, այստեղ կարող են արտահայտում գտնել, տեսեք, հիմա ես ասում եմ 2% հազիվ հավաքի, դուք ասում եք ավելի շատ երևի 4% կավաքի կմտնի ազգային ժողով Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը կարող են ասել, որ բանը դե ինչ անենք, եթե դեռ կան այսպիսի մարդիկ, որ են ձայն են տվել, այդ մարդիկ են ժողովուրդն ինչպես։ Ինձ համար, եւ մենք էլ դրա համար սիրելի Անժելա, ինձ համար չի կարող լինել որևէ արդարացում եւ որևէ հղում ժողովուրդը շատ բան կարող է ուզել։ Ժողովուրդը կարող է ասել, եկեք ժողովրդի մի հատված, հա, դե այդպիսի մարդիկ էլ կան, որ ասում է ես շատ գոհ եմ Նիկոլից, որտեղ իմ 19-ամյա զոհված երեխայի արյան գինը առանց 1 րոպե ուշացումով ես ստանում եմ իմ քարտի վրա։ Ես չեմ ուզում, որ իմ ձեր երեխայի ճակատագիրը որոշի ժողովրդի ահա այդպես մտածող հատվածը։ Եվ ես պատրաստ չեմ եւ չեմ անելու եւ իմ հայրենիքը չեմ զիջելու այդպես մտածող ժողովրդին։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը մեղավորն է եւ պատասխանատուն է Արցախի կորստյան եւ ես չեմ հավատում, այո, մենք տեսլականում, մեր օրակարգում մենք պիտի ունենանք գոնե Շուշիի եւ Հադրութի վերադարձը միանշանակ, բայց ես դեմագոգիկ կհամարեմ այն քաղաքական ուժին, ով կասի տվեք ինձ հունիսի 20-ին քվեն եւ հունիսի 22-ին ես այդ հարցը կլուծեմ։ Մեր բանակը կազմալուծված է եւ մոտավոր հաշվարկներով 3 միլիարդ դոլար է պետք բանակը դեռևս միայն մարտունակ ստարտային վիճակի, բայց մենք չպիտի մոռանանք բանակի զինվորի բարոյահոգեբանական վիճակի մասին եւ այստեղ գալիս եմ մի օրենքի նախագծի եւ դիմում եմ պաշտպանության նախարարին։ Լավ, պարոն նախարար, ասենք թե մեր օրենսդրությունը չի նախատեսում, որտեղ չենք մտածել, որ կարա այսպիսի պատերազմ լիներ, հա? Այդ ռազմագերի տղաները, որ գալիս են, տանում եք մի, չգիտեմ, կես ամիս 15 օր
վերականգնում եք առողջությունը եւ նորից խոսքը վերաբերում է նորակոչիկներին, ում ծառայությունը մնացել է կիսատ։ Իհարկե տանում են։ Այդպիսի օրինակներ կա։ Իհարկե օրինակներ կան եւ հիմա Այդ պատկերացնեք ինչ խոշտանգումների միջով են անցել։ Ես իհարկե պատկերացնում եմ եւ հիմա ես ասում եմ ձեզ, որ ես դրել եմ նախագիծ, օրենքի նախագիծ շրջանառության մեջ, Արայիկի Գալստյանին էլ գիտեք, հա, որ արդեն պավեստկան եկել է, որ հիմա դիլիջանում է, որ հա գնալու է Փառք Աստծո Ռազմիկ Վարդանյանի դեպքում մենք կարծես թե էս վերջի վերադարձած ռազմագերին է Ռազմիկի դեպքում կարծես թե առողջական բավականաչափ վատ վիճակում են տղաները, հատկապես հոգեբանական եւ ես իհարկե չեմ կիսում, ես այս հարցը քննարկել եմ նաեւ ռազմական հոգեբանների հետ, այսպես երկու մասի է բաժանված, մի մասն ասում է իրենց համար առավել սոցիալականացված եւ իրենց ինտեգրումը կյանքին առավել հեշտ կլինի, որ իրենք նորից վերադառնան զորամաս։ Ես էլ ասում եմ ոչ։ Նույնիսկ եթե այդ տղաներից շատերը չեն պատմում, թե ինչ են արել իրենց հետ, դուք պիտի հասկանաք, թե ինչ անմարդկային դժոխքի միջով են իրենք անցել։ Եվ նախագիծը, որ առաջիկա օրերին ես կդնեմ շրջանառության մեջ, հստակ ամրագրելու է ռազմագերին վերադարձավ, 1 տարի նրան տրվելու է տարկետում։ 1 տարի հետո ձեր մասնագիտական հանձնաժողովը թող քննի, թող որոշի, հարցներ իր կամքը, ուզում է, պատրաստ է, հոգեբանորեն, դուք պատկերացնում եք երեխան վազել է բայրակթարների տակով, փրկվել է եւ հիմա տանում եք նորից նրան զորամաս, մի աղմուկից, հա, չգիտեմ, կարող է մեքենայի շարժիչի ձայնը նրա մեջ ասոցիացիաներ առաջացնի այդ բայրակթարների։ Դուք ես ինչ եք անում, դուք ես ինչպես եք մտածում, ես դիմել եմ ձեզ, ինչ անունը դրա, Արայիկ, չէ, Վաղարշակ Հարությունյան, ես ձեզ դիմել եմ եւ զարմանում եմ, որ մինչեւ հիմա պատասխան չունեմ իմ նախագծի վերաբերյալ եւ ես հույս ունեմ, որ իմ նախագծին կտակ դրական եզրակացություն եւ դիմում եմ ռազմագերիների մայրերին, ում որդիները վերադարձել են եւ տա Աստված եւ ես հավատում եմ, որ բոլորի որդիները Աստված տա վերադառնան, միանալ, պաշտպանել իմ նախագիծը, որպեսզի երբ որ ձեր որդիները գան, չտանեն վերականգնողական կենտրոններում 10 օր 20 օր պահեն եւ նորից տանեն զորամաս։ Ես կողմ եմ, որ հայրենիքին ծառայի պարտքը պիտի տրվի, բայց մի հատ եկեք մենք վերականգնենք մենք հայրենիքը, մի հատ եկեք այս հայրենադավներին պատժենք, մի հատ եկեք հասկանանք պարտության պատճառները մեղավորներին, որից հետո մեր տղաները, որ անցել են դժոխքի միջով, իրենց պարտքը հայրենիքին արդեն տվել են, մնացածը մեր գործն է, որ դեռ չենք նրանց համար ըստ էության ոչինչ չեն կարել։ Եվ իրենց հետ իհարկե առաջին հերթին առաջնային պիտի աշխատեն եւ վերջերս այդպեսի մի փոքր բան է հաղորդում էին նայում, այդտեղ որտեղ Գորույս կնոջ հայրն էր խոսում, ասում է մենակ է, իրեն կորցրած վիճակում է, դժբախտ, այսինքն այս վիճակը պետք է իրեն մեկը աշխատի։ Ես առաջարկել եմ նաև հարգելի Անժելա, ստեղծել մասնագիտական հանձնաժողով, հոգեբաններից, սոցիալական աշխատողներից կազմված եւ ոչ միայն զինվորներին, նրանց ընտանիքների հետ աշխատել, բայց մարդիկ զբաղված են նախընտրական քարոզարշավով, Մարտունիում ոչխար են մորթում Արցախը հանձնածի ոտքի առաջ, Մարտունիում մատաղ են անում Արցախը հանձնածի ոտքի առաջ, իսկ 3500 մայր չգիտի իր որդու դիակը Ադրբեջանի հսկողության անցած որ տարածքի, որ ծառի տակ է եւ ինչ վիճակում է իր որդու դիակը։ Ես զարհուրեցի, երբ տեսա այդ տեսարանը։ Ես էլի եմ ասում, ես իրավունք չունեմ որևէ մեկին մեղադրելու, ասելու դուք ինչի եք ընտրում Նիկոլ Փաշինյանին։ Դա ձեր իրավունքն է, բայց ես իրավունք ունեմ ասելու, որ ես զարհուրում եմ ձեր արած քայլերից եւ ձեր արած հայտարարություններից։ Նիկոլը սուրբ է, Նիկոլը Քրիստոս է։ Աղոթեք, չի կարելի, աղոթեք, չի կարելի, մի զայրացրեք Աստծուն, առանց այն էլ Աստված պատժեց երևի թե բոլորիս մեղքերի վրա եւ տարավ ամենապայծառ տղաներին, մի զայրացրեք Աստծուն սրբապիղծ հայտարարություններով, եթե անգամ իմ քայլական այս կամ այն սրբապիղծ պատգամավորը ձեզ հորդորել է նման մասկի շոու կազմակերպել, ամոթ է, ամոթ ունեցեք։ Եվ ես այս հարցը բարձրացրել եմ, ինձ նաև հետաքրքիր է ձեր կարծիքը, տեսեք,
այդ դիակները շարունակում են պահել սառնարաններում, հիշում եք մի օր ազգային ժողովում էր ասած գնացեք այդտեղից բան գտեք։ Ուզում եմ հասկանալ, լավ հիշում եք նաև մեր ձեր նախկին գործընկեր, հա, մեր գործընկեր Գեհամ Նազարյանի ելույթից հետո նոր իր որդու դին, հա, հանձնեցի վերադարձրեցին դեր։ Սա նշանակում է, որ գիտեն այս մարդիկ, չէ, որ այնտեղ կան, ումն է, ինչ է կարծում, ինչ են տանջում այս հարազատներին։ 6 ամիս, 7 ամիս հետո ինչ է կա կազմակերպված։ Դա է պատճառը, թե ինչ նպատակ կա։ Ես չեմ պահել է ծնողներին, այսպես սպասելու վիճակում տանջերը չեմ Այնտեղ էլ պահելու բան չկա։ Մեծ ամորի Այո, որ ասես գնացեք գտեք։ Մեծ ամորի ֆուրերում այլևս սպայկայի ֆուրերում ես այնտեղ եմ եղել, այլևս դիակներ չկան։ Ես շատ ցավալի սպայկան բանի մեջ էր, երևի այնպես հայլու ստացվեց համագործակցությունը Նիկոլ Փաշինյանի եւ սպայկային իր սաղնարաններին տերերին սպայկայի տերերն էլ իրենց պատասխանատվության բաժինը առաջին առնվազն աստծո առաջ գրելու են։ Ես մտել եմ այո սառնարանը, դիահերձարանի, այո, մտել եմ սառնարանը, դե հիմա ես չեմ կարող այդ տեսարանը պատմել, բայց ես հիմա ընդամենը նորից դիմում եմ մայրերին, հայրերին ավելի շուտ, հարգելի հայրեր, ում որդիները չեն գտնվել, այնտեղ մի 4-5 դիակ կա, որի դեմքը դեռևս ճանաչելի է։ Ես ոչ մեկ այդ ծանր բանը ձեզ չի ասի, ես ձեզ ասում եմ 4-5 դեմք դեռևս ճանաչելի է։ Եթե պետությունը չի զբաղվում, ունեցեք համարձակություն, գնացեք ձեր որդու նկարով եւ փորձեք ճանաչել։ Ես այլ բան չեմ կարող ասել, իսկ Աբգարի նկարը, որին արդեն 3 ամիս հուղարկավորել էին մեր Աբգարի Գեղամի, ես եմ Մեծամորի դիահերձարանի պատից հանել, ինքը այնտեղ դրված էր, որ դեռ դիակը պետքա բերեն, դեռ պետքա ճանաչեն։ Եվ տեսեք, մինչև ես չգիտեմ հիմա էլ ասում են թե չէ, բայց մինչ վերջերս այդ ծնողները բանացան մի քաղաքականացնեք, մեր զրույցի սկզբում այս ես հարց ուղեցի, բայց ծայրից ծայր բարձ է դառնում, առնվազն գերիների հարցը, անհայտ կորածների հարցը, որ քաղաքական է այս հարցը, քանի դեռ դուք ինչպես ձեր խոսքի սկզբում նկատեցիք, քանի դեռ կապիտուլանտը պարտված կողմը կա ղեկավարում, ապա այս հարցերը այսպես մնալու են։ Ինչպես հասկացնել, ինչ ասել, որ չգիտեմ ինչու ես թվում է բոլորը շահարկում են այդ հարցը։ Չեմ զգում, որ մարդիկ իսկապես սրտացավ են, ուզում են օգնել իրեն եւ ուզում են հասկացնել իրենց, որ այս իշխանությունը լավ, քանի ամիս անցնի, որ դուք հասկանաք, իզորու չի։ Գիտեք, ես չեմ մեղադրում ծնողներին, որովհետեւ իշխանությունը վախեցնում է ծնողներին, ասում է նայեք, հա, եթե գնացել եք Նաիրա Զոհրաբյանի մոտ, Սոֆիա Հովսեփյանի մոտ կամ որևէ այլ падգամավորի կամ չգիտեմ որևէ այլ մեկի մոտ, որը իշխանությունից դուրս է եւ փորձել է իրենց բա իհարկե ես պատմել եմ մի օրինակ այն տղաները ովքեր ընկել էին շրջափակման մեջ իրենցից մայրը եկավ ինձ ասեց որ տղան կարողացել է բլուրի վրա բարձրանալ 2 խազ բռնել է հեռախոսը զանգահարել է Արցախի MÇS այն 911 համարով ասել է այստեղ ենք եկավ իմ մոտ ես մի փոքր գրառում արեցի տեղանքը չնշելով ընդամենը որ ուշադրություն հրավիրեմ որ շրջափակման մեջ ունենք տղաներ անմիջապես ծնողներին կանչեցին կառավարություն ասեցին դե եթե Նաիրա Զոհրաբյանն է զբաղվելու ադիո գնացեք մայրը աղերսում էր ինձ ասում էր հանեք ձեր գրառումը խնդրում եմ ես իմ գրառումը իհարկե արագ հանեցի նրանք տղաներին չգտան որովհետև երբ որ հաջորդ անգամ այդ ծնողները գնացին հանդիպելու Նիկոլ Փաշինյանին Նիկոլ Փաշինյանը շուռ է եկել ծնողների ներկայությամբ իր օգնական Նաիրի Սարգսյանին հարցերել է հնարավոր է այսքանի տասնյակով ողջ մնացած լինեն Նաիրին ասել է այսպես Եվ դրանով ավարտվեց տեղը գտավ Ալիևը այո եւ դրանով տղաների ողջ մնալու հավանականությունը ավարտվեց դա թմկահար դուք հասկանում այո տղաներին գտա չգիտեմ հեռախոսի մի դարը գիծ է մնում զանգում ասում է մեկես ինչ տեղն է ու իբրև թե գրողի ծոց է այստեղ պետություն կա չգիտեմ գրողի ծոցում հայտնված իշխանությունը եւ հետո իրենց գտնում է 12 մեշոկով վերադարձվեցին արված դիակներ ես հիմա չեմ տա տղայի անունը ուրեմն պատասխանով պիտի տա չէ մնացած ամեն ինչը ասում են չգիտեմ նախքիններ դե հիմա այս հարցում ծնողներ եւ հիմա մի տղա էլ կար ուրեմն երեխան կա հուսամ կա
ուրեմն 5 օր մոր հետ, հոր հետ, մայրը, հայրը հերախոսով հուշել են անցից տեղ, անցի գետը, գնա աճ, գնացել են Արցախ, զանգել են կետով, ժամով, տեղով, ասել են եւ դեռ չեն իմանում, կորել է, կապը ընդհատվել է, այսինքն 5 օր հայրը եւ մայրը ուղեկցել են հերավ, չիմանալով Արցախը, քարտեզով ուղեկցել են որդուն եւ ընկերոջը, որ կարողանան դուրս գա, բա դուք ինչի համար եք։ Եվ դուք այսքանից հետո կարծում եք, որ Նիկոլ Փաշինյանին, այո, Նիկոլ Փաշինյանը, հա, կարող է խնդիր լուծել, կա ապագա, այդ իր կարգախոսը, այո, Հայաստանում ապագա կա, միայն այն դեպքում, եթե Հայաստանում չլինի Նիկոլ Փաշինյանը, Հայաստանում չլինի նիկոլականությունը, այլ տարբերակով Հայաստանում եւ Արցախում ցավոք սրտի ապագա չկա, ապագա կա առանց Նիկոլ, ապագա կա առանց նիկոլականություն։ Ես հարց ունեմ, չգիտեմ ինչքան դեպերին հարցը ձեզ ուղղեմ, տեսեք, հիմա քիչ թե շատ ինչ-որ բաներ է հրապարակում մամուլում, որ սովորաբար դուք այսպես ասեմ, մեծ վաստակ ունեցող լրագրողը գիտեք, որ հիմնականում իրականությանը մոտ է լինում, այսինքն ցուցակների մասին արդեն պարզ է, հա։ Ես մի նկատառում ունեմ, չգիտեմ կհամաձայնեք թե չէ, այն մարդիկ, ովքեր 3 տարի շարունակ եղել են առաջին կետում, պայքարել են, քննադատել են, ասել են Նիկոլ Փաշինյանն ով է, ինչ է վերել, ինչ է անելու, ճշգրիտ, հա։ Այդ մարդիկ ինչ-որ այս ցուցակներում չկա, դուք պատասխանում եք իզուր։ Անկեղծ ասած, որ շատ անկեղծ ասեմ, ես ցուցակային հրմշտոցների չեմ մասնակցում, որտեղ դա իմ արժանապատվությունից վեր է։ Ես հասկանում եմ, որ մի գործընկեր ունեմ, որին նյարդայնացնում է, որ ես ասում եմ, որ ես ինձ համարում եմ Հայաստանի լավագույն կին քաղաքական գործիչը եւ ինձ համարում եմ լավագույն քաղաքական գործիչներից մեկը։ Ես ուզում եմ, որ հիմա ինքը նորից նյարդայնանա եւ դրա համար ասում եմ, անունը չտամ, այո, ես ինձ համարում եմ Հայաստանի լավագույն կին քաղաքական գործիչը եւ համարում եմ լավագույն քաղաքական գործիչներից մեկը։ Այդ իսկ պատճառով ցուցակային որևէ հրմշտոցի չեմ մասնակցում եւ ի դեպ այն մարդիկ են կարճած ցուցակներից, ում կյանքում մանդատից ավելի կարևոր, ավելի հարազատ, ավելի սիրելի բան չկա։ Իմ կյանքում այնքան հետաքրքիր, կարևոր, սիրելի, հարազատ մարդիկ եւ գործեր կան, եւ ես դեռ այնքան անելիքներ ունեմ որպես քաղաքական գործիչ, այնպես որ ես իսկապես տեղյակ չեմ, հավատացեք ինձ։ Դա ձեր մնացածների վերաբերյալ այդ պայքարողները բան։ Ես չգիտեմ, երբ որ ցուցակները վերջնական կլինեն, մենք կդատենք ձեր թեմային Արայք Հարությունյան անունով մի նախարար ունեինք, որը հիմա վարչապետի խորհրդական է։ Որը հիմա վարչապետի խորհրդական է, վերջերս անդրադարձել է ձեզ, ասելով այսպես Նաիրա Զոհրաբյանը անհանգիստ ձայներ է արձակում, որտեղ գիտի, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակում չի լինելու։ Այնպեսի տպավորություն է, որ իրենք են կազմում Բարգավաճ Հայաստան։ Գիտեք, ես չէի ցանկանա անդրադառնալ մի անձնավորության, ով երկրի կարևորագույն հարցերը ժամուկես տևողությամբ հանդիպման ժամանակ քննարկում է երկրի թիվ 1 տրանսգենդեր Կարաբինայի հետ։ Այնպես որ ազատեք ինձ Արայիկ Հարությունյանին մեկնաբանելու, ինչ ասեմ, տհաճ ես պարտականությունից ես Արայիկ Հարությունյանին պատասխանել եմ եւ նորից եմ ասում, ցուցակային հրմշտոցը ինձ բացարձակապես չի հետաքրում։ Ես ինձ այդ ամենից դուրս եմ դրել։ Ես կարծում եմ, որ ես հիմա շատ ավելի կարևոր գործով եմ զբաղված, եթե ես կարողանամ մեկ ծնողի ով փնտրում է իր որդուն հույս տալ, գոնե ճանապարհ ցույց տալ, թե որ ճանապարհով է ճիշտ գնալ, որ մենք հասնենք արդյունքի, վստահեցնում եմ ձեզ, շատ ավելի մեծ գործարած կլինեմ, քան ամբողջ օրը հետևեմ, թե ով դեմ ինչ է պատվիրում այս ցուցակային հրմշտոցներին։ Ինչ է կանում այս ընտրություններից, արտահայտված ընտրություններից, ինչպես պիտի դուրս գանք այս իրավիճակից։ Գիտեք, ես շատ կուզենամ, ես շատ լավ հասկանում եմ ստեղծված իրավիճակը, ես պատահական չխոսեցի նիկոլականության քաղաքական եղկելի աղանդի մասին, որը ցավոք սրտի իր մեջ կլանում է բազմաթիվ մարդկանց։ Ես ուզում եմ լինել իրատես, ես վստահ եմ, որ նիկոլականությունը որոշակի տոկոսներ տանելու է, բայց ես ուզում եմ հավատալ եւ հիմա կոչս ընդդիմադիր քաղաքական ուժերին է։ Ես չգիտեմ դա ինչ ֆորմատ կընտրեք, միգուցե համատեղ հայտարարություն ստորագրեք, մեմորանդումի հռչակագրի մի բան, որտեղ Նիկոլը ինչ է անելու, փորձելու է մեզ
ընդդիմադիր քաղաքական ուժերից միմյանց դեմ այսպես իր ոճով, իր կոմպրոմատներով, իր գրեհկաբանությամբ եւ պատահական չէ, որ իր ամենասիրելի ընտանեկան ֆեյքերը նորից ուրեմն սկսել են աշխատել իրենց ընտանեկան երկու ամենանողկալի եղկելի սերապաթոլոգիկ ֆեյքերը, որոնք ըստ լուրերի աշխատացնում է կին պատգամավորներից մեկը նորից, այսպես ասենք, բերվել են Ստախանովյան մարտական առաջնագիծ, կոչս ընդդիմադիր քաղաքական ուժերի մենք պիտի հասկանանք, որ մեկ թիրախ ունենք, մեկ հակառակորդ ունենք, դա Նիկոլ Փաշինյանն է, դա նիկոլականությունն է եւ մենք պիտի հասկանանք, որ եթե մենք չմիավորենք մեր ուժերը միասին, եթե մենք սկսենք քարոզարշավի ժամանակ միմյանց դեմ պայքարել, դրանից շահելու է բացառապես Նիկոլը։ Շատ կարևոր եմ համարում, որ երեք ստեղծվեց հայրենիք դաշինքը։ Այո, ինչքան հզոր խաղացողներ ընդդիմադիր դաշտում լինեն, հզոր խաղացողներ, այնքան մեր բոլորի միասնական ձայնային համագումարը, հանրագումարը կարող է բերել որակյալ իշխանության։ Ինչ որ բան եմ փոխանցում, քվեարկեցի, թե դեռ շարունակվում է, շատ լավ, քիչ անց մենք այլ հյուր ենք ունենալու կանդրադառնանք, շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, խնդրում եմ մնալ մեզ հետ, մենք կես ժամից նորից կլինենք ուղիղ եթերում։